Անցյալ տարվա մարտի 18-ին երկրապահ կամավորականների միության Գավառի տարածաշրջանի նախագահ Աշոտ Գասպարյանի նախաձեռնությամբ Արցախի Հանրապետության Քարվաճար բնակավայրում բացվեց Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակը հավերժացնող խաչքար։ Այդ իրադարձությունից 1 տարի անց դարձյալ Աշոտ Գասպարյանի նախաձեռնությամբ կատարվեց ուխտագնացություն դեպի Քարվաճարի խաչքար։ Քարվաճարում ամբողջ կազմը էր եկել, մարզպետը, փոխմարզպետը, քաղաքապետը, դե ամբողջ կազմը, հետո մեր տարածքից, Գավառի տարածաշրջանից, այսպես Գարագունի մարզից, Սևանի տղերներն եկել, Մարտունա տղերքը, մարտի 17-18-ը մեր ձորի օրն ելած, միշտ այդ օրը պտան ենք, կամ 17-ին, կամ 18-ին։ Առաջանում ենք, արենք, գնում ենք, ասենք տարբեր գյուղեր, մանենք գալիս այդ օրերը, որոշի մի անգամ ծիծաղանենք, պրծնենք, էլի։ Խաչքարին ծաղիկներ խոնարելուց հետո միջոցառման հյուրերից մի քանիսը, որպես Արցախյան ազատամարտի ականատեսներ ու անմիջական մասնակիցներ, անդրադարձան հայ ժողովրդի բոլոր ժամանակներում հանուն ազատության և անկախության մղած պայքարի պատմությանը։ Այս հերոսամարտին զոհված տղաները, տես այդ տանկը, այս խաչքարերը, հուշաքարերը դարձան նրանց համար մահարձաններ, դարձան հիշատակը հավերժացնող կենդանի խաչքարեր, որ պետք է դարեր շարունակ մնան, որպես այդպիսին ու աշխարհին ասեն, որ մենք մի ժողովուրդ ենք, որ պայքարելով եկել ու հասել ենք և կարողացել ենք պատմական հողեր ազատագրել։ Ես վստահաբար հայտարարում եմ իրուր աշխարհի և իրուր բոլորի, որ հայ ազգը երբեք որևիցե տարածք չի գրավել իր ամբողջ կեսագրի ընթացքում, որ հայ ազգը, հայ զինվորը, հայ ֆիդային, հայ երկրապահը, հայ կրվող տղեն պատմական հողերը ազատագրել բոլոր ժամանակներում։ Աշոտ ջան, քեզ շատ շնորհակալ եմ, որ դու Քյալբաջարում 94-ին քո տանջանքը անցնելուց հետո կարացիր, ինձ անես, որ թողես սրբություն։ Գավառի տարածաշրջանի Սարուխան համայնքի ղեկավար Լովա Աբրահամյանը, շնորհակալություն հայտնելով նախաձեռնության համար, ներկաներին կոչ արեց լինել միասնական և անձնական շահերը զոհել հանուն մեկ նպատակի, այն է պահպանել ու պաշտպանել հայրենի հողը։ Մենք սրանց հետո այսօր ուտել մեր Գասպարյանովներս բոլոր ավազվածներով, մեր համար սրբության օրը, հետ ինչ որ մեկանելու, քննարկելու, ամեն օր մենք մեր սեռումները, մեր երեխաները, դե կուզեր կարիք տարի անցնի, պետք է այստեղ այցելեն, դա միանշանակ, և երկրորդը մենք պետք է մտածենք, որ այս հետև քիչ խաչքարեր կային, այո, դերոզը քիչ շատ ապրելուստեր, օրնաթաթեր, այս օղի յուրաքանչյուր 40 մետր վրա հայ տղի, հայ երիտասարդը, դա հերիք է մեզ։ Ներկաների բարեմաղթանքն ու ցանկությունը մեկն էր, հայ ժողովուրդն ապրի և արարի խաղաղ երկնքի տակ, իսկ պատերազմները մնան որպես պատմական հեռավոր անցյալ։ Ցանկանամ թող խաղաղություն ունի, երբեք պատերազմ, եթե պատերազմ էլ ա, երբ մենք կողնակցենք միասնական։ Նշենք նաև, որ Աշոտ Գասպարյանի նախաձեռնությամբ ևս մեկ խաչքար կանգնեցվել է Գավառի քաղաքային զբոսայգում։ Խաչքարերի կանգնեցումը նվազագույնն է, որ կարելի է անել Արցախյան ազատամարտի զոհերի հիշատակը հավերժացնելու և վառ պահելու համար, ասում է Աշոտ Գասպարյանը, ով Արցախյան շարժմանը մասնակցել է 1988 թվականից սկսած։ Քարորյա պատերազմի ընթացքում մասնակցել է Մարտակերտի պաշտպանությանը որպես գումարտակի հրամանատար, 2018 թվականին Մոսկվայի ազգային անվտանգության խնդիրների գծով գիտությունների միջազգային ակադեմիայի կողմից նա արժանացել է գեներալ-մայորի կոչման։ Անահիտ Կարեյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։